կառուցողական աշխատանքային մթնոլորտին։ Բոլորը համոզվեցին, եթե մինչև հիմա համոզված չէին, որ ես այն մյուս ձևով եմ կարողանում աշխատել։ Մենք բոլորս էլ այդ ձևը գիտենք, խնդրեմ։ Հիմա դրա համար էի ասում, ավելի շատ կվերաբերվի նրանց, ովքեր որ միանան։ Գիտեք, այդ հարցը շատ աննորմալ է հնչում մի քաղաքական ուժի ներկայացուցչի կողմից, իսկ դուք վերջերս հիշեցրել եք մամուլին, որ վաղուց կուսակցական եք, որի այն ժամանակվա քաղաքապետի թեկնածուն մցրեց բաժանում սևերի եւ սպիտակների, այնպես որ ճիշտ հասցեով չեք հարցնում, թե ում ընտրողին մենք ոնց ենք վերաբերվում։ Մեր համար բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, ու մենք բոլորին վերաբերվում ենք նույն հարգանքով։ Սա ձեր վերջին հարցից։ Հիմա հետ գնանք։ Երբ որ դուք հարցնում էիք, թե այլ երկրների, ես այլ երկրի ազգային ժողովի պատգամավոր չեմ։ Ես պատասխանատու եւ հաշվետու եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև։ Ուստի ձեր հարցին, թեպետ զուգահեռը խոզի եւ տուրնիկի տրամաբանության մեջ էր, որովհետեւ զուգահեռներ առհասարակ չկան։ Չեմ ուզում նորից կարգավիճակս հաշվի առնելով բացատրել, թե ինչի զուգահեռներ չկան, բայց չկան զուգահեռներ ձեր նշած պետության, միջազգայինորեն ընդունված տարածքների օկուպացիայի եւ մեր բացարձակ չկան, էլի։ Մեր քաղաքացիների համար ասեմ, որ պարոն Վարդանյանը, ինչքանով ես հասկացա, զուգահեռ էր տանում Ռուսաստանի Դաշնության որոշ տարածքների օկուպացիայի, որ միջուկային տերության հետ էի։ Չէ։ Հա, լավ։ Մի ինչ որ հիպոթետիկ ասում ակոմպադում էլի։ Հա, լավ։ Հա, ինչ որ հիպոթետիկ միջուկային տերության մասին էր։ Շատ։ Հիմա անդրադառնալով ձևակերպումներին, սա իրավական փաստաթուղթ է այնքանով, որքանով արժեհայտարարություն է։ Արժեհայտարարությունը առաջին հերթին քաղաքական փաստաթուղթ է։ Քաղաքական փաստաթղթի մեջ ձեր նշած ձևակերպումները ամբողջովին ընդունելի են։ Բայց հիմա քանի որ դուք դրա առիթը տվեցիք, ես հատ-առհատ դրանցից յուրաքանչյուրը կբացատրեմ։ Ինչպես ստեղ ինչ բան եմ նշել, որ չեմ կարողանում հասկանալ ձեռագիրս։ Կեղծավորություն ասելով ինչ նկատի ունենք։ Ասեմ, կեղծավորություն ասելով նկատի ունեմ մուրճը ձեռքին Հայաստանի Հանրապետության մարզերը եւ քաղաքները շրջելը, խոստանալը, որ Հադրութը ու Շուշին դեօկուպացնելու է, խոստանալ, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարգավորելու է 3 հիմնարար սկզբունքների հիման վրա, Ժորժ ջան, դա ձեր նախընտրական ծրագրում ա գրած, հետո էլ ձեր կառավարության ծրագրում ա գրած, որը դուք ընդունել եք, չգիտեմ, կարդացել նոր եք ընդունել, թե առանց կարդալու, բայց ընդունել եք։ Ես չեմ ընդունել դա։ Այնպես որ իմ նկատմամբ այդ հարցերը մի տվեք։ Ու այստեղից առաջանում է պարզ հարց, եթե նշված անձը էլի մուրճը ձեռքին, բայց պատտվեր Հայաստանի մարզերով ու ասեր ժողովուրդ, ես հանձնելու եմ Արցախը, մենք ունենալու ենք 140,000-ին մոտ բռնի տեղահանվածներ տարբեր ժամանակահատվածներում, ճանաչելու եմ Արցախը Ադրբեջանի կազմում եւ այլն եւ այլն եւ այլն, տենամ քանի ձայներ հավաքելու, այդ դա է կոչվում կեղծավորություն, պարոն Վարդանյան։ Զրոյացնելը օրինակ Վիեննա Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, որոնք ձեր ԱԳՆ-ն հասկանում եք ինչքան հին բան եմ ասում, ոնց որ նախորդ իրականությունից լինի, որոնք պիտի ծառայեին շփման գծում մեր տղերքի, մեր զինվոր տղերքի կյանքերը ավելի մեծ երաշխիքներ ունենալու իրենց անվտանգության տեսանկյունից, դուք մի տարի դրա մասին չէիք հիշում ԱԳՆ-ի մակարդակով։ Այ դա նկատի ունեմ ձեռքբերումները զրոյացնել։ Արկածախնդրությունը թե ինչ վիճակում ենք մենք արկածախնդրության արդյունքում բոլորս ենք հասկանում։ Օրինակ արկածախնդրությունը գիտեք ինչը, պարոն Վարդանյան, երբ որ թուղթ է ստորագրում, այդ թղթի վերաբերյալ ինչ հարցնում են, ասում ես դե չենք քննարկել։ Երբ որ հարցնում են Ադրբեջանը հնարավորություն ունենալու է իր հիմնական տարածքից Նախիջևան զենք տանելու, Նիկոլ Փաշինյանը պատասխանում է, եթե Հայաստանը Երևանից մեղրի հնարավորություն ունենա զենք տանելու, իրանք էլ են ունենալու։ Հասկանալի է, չէ՞ որ դրանք բացարձակ հավասար կամ բացարձակ իրար հետ համեմատելի իրականություններ չեն։ Նիկոլ Փաշինյանը ասել է ազգային ժողովում։ Այդ դա է կոչվում արկածախնդրություն, թուղթ ստորագրել առանց մանրամասներ եւ հստակություն ունենալու, որը բոլորի կողմից տարընթերցումների առարկա է դարձել։ Ընդ որում, սա երկրորդ այդպիսի դեպքն է։
նոյեմբերի 9-ից հետո էլ էին տարընթերցումներ առաջացել, բայց այնտեղ ոնց որ թե գոնե մի տարի հետո առաջացան։ Այստեղ ստորագրումից մի ամիս հետո արդեն շոսի ժամանակ տարընթերցումներ կային։ Գուցե արժի փաստաթղթերը ստորագրելուց առաջ դրանք կարդալ։ Իսկ ինչ վերաբերում է ծաղկող կոռուպցիա ձևակերպմանը, ծաղկողը, պարոն Վարդանյան, դե ոնց բացատրեմ, ծաղիկ եթե տեսել եք կյանքում, ինքը բողբոջում է, հետո տենց ծաղկում։ Որտեղից ինձ այդքան հնարավորություն։ Որտեղից ինձ այդքան հնարավորություն։ Չէ, ես ձեր հնարավորությունները երբեք չեմ կասկածում։ Մեկ-մեկ նկարում են ծաղիկ ազգային ժողովի նիստին, էդ է, եւ ընդդիմադիր մամուլը լավ լուսաբանում է դա։ Դա հնարավոր է։ Վերջ, արձագանք արամ, արձագանքեմ։ Տեսեք։ Պարոն ջան, գիտեք, չեն հայտնի պատմություն են ասում, усатый совсем с ума сошел, ասում товарищ Сталин, он о вас такое говорил, а кого вы имели в виду, ասում Հիտլերը, ասում а ты о ком? Հիմա ես բացարձակապես Ռուսաստանի մասին չէի խոսում, ինչի դուք Ռուսաստանի վրա գնացիք, այդ արդեն ես դուք ձեր մամուլը։ Ես խոսում եմ Հնդկաստան-Պակիստան հարաբերությունների մասին, որտեղ կա ռեալ իրավիճակ, երբ կա եւ վիճելի տարածք եւ մեկ այլ պետության վերահսկողության ներքո գտնող տարածք, ընդ որում մի տարի չի, 2 տարի չի, 10 տարի չի, 20 տարի չի։ Ես եւ դուք դպրոցական քարտեզներում եւս տեսել ենք Ջամու եւ Կաշմիրի այդ հատմանգիծը եւ մնացած բաները։ 1։ Հիմա որ ասում եք այլ երկրի падգամավոր չէ, համաձայն եմ։ Բայց ես ուզում եմ հասկանամ հետեւյալը, այլ երկրի падգամավոր չեք, եկեք խոսանք մեր երկրի շահերի տեսանկյունից։ Այդպես էլ ես չլսեցի վարչապետի ձեր տեխնացուի անունը, խնդրում եմ արձագանքի ժամանակ նշեք, մարդիկ իմանան էլի, կարող է սուպեր վարչապետ եք բերում, մարդ ես, օրինակ Տիկին Քլոյանը կամ Տիկին Մինասյանը համոզվում են։ Ինձ դժվար, ես մի քիչ, ես հիզակալկայի մարդ եմ, բայց դե, մարդը, հաջորդ հարցը, որ ես ուզում եմ բարձրացնեմ, տեսեք, իմ կարծիքով արդար չեք եւ կապիտալիզացնում եք Ղարաբաղից տեղափոխված մեր քույրերի եւ եղբայրների նկատմամբ պետական վերաբերմունքի հետ կապված հարցը։ Որևիցե մեկը տեսել է երբևիցե, չգիտեմ, ճամբարներ վրաներից բաղկացած։ Որևիցե մեկը տեսել է իրավիճակ, երբ Լեռնային Ղարաբաղից տեղափոխված անձի որևիցե քաղաքացիական իրավունք սահմանափակված է։ Որևիցե մեկը տեսել է իրավիճակ, երբ պետությունը հրաժարվում է այն սոցիալական ծրագրերից, որոնք նախաձեռնել է Ղարաբաղից բռնի տեղահանվածների նկատմամբ։ Որևիցե մեկը։ Եվ որևիցե մեկը, ես հեսա զուգահեռ եմ հասկացնելու նաև այլ երկրների հետ, որտեղ 4-րդ սերունդ փախստական են ապրում, առանց քաղաքացիության, առանց հնարավորության որևիցե եղանակով ինտեգրվելու, որտեղ մեր քաղաքականությունը շատ հստակ է։ Մեր քույրերը եւ եղբայրները պետք է լիակատար հնարավորություն ունենան Հայաստանի Հանրապետության տարածքում ինտեգրվելու եւ դառնալու Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մյուս հարցը ստիպված պետք է տամ։ Պարոն ջան, դուք լուրջ եք ասում, որ Հայաստանում կա մարդու իրավունքների պաշտպանության հարցում դες լուրջ հետնահանջ։ Մենք իրար հետ ընդամենը օրեր առաջ ենք վերադարձել Ստրասբուրգից։ Որևիցե քննարկում Հայաստանում մարդու իրավունքների հետնահանջի վերաբերյալ լսել եք։ Որևիցե մեկը, չեմ ասում նիստերի դահլիճում, կուլուարներում ձեզ տեսել է, ասել է, ինչ խայտարակ վիճակ է Հայաստանում։ Որևիցե զեկույց, որտեղ խոսում է Հայաստանում համատարած մարդու իրավունքների խախտումների մասին, տեսել եք կամ վկայակոչել եք։ Իրար հետ անկեղծ լինենք, էլի մեր պետության հեղինակության հարցն է։ Չկա որևիցե պետություն, որտեղ մարդու իրավունքների պաշտպանության հարցում իդեալական իրավիճակ կա։ Բայց ուզում եք ասեք, որ մեզ մոտ Հայաստանում իրավիճակը նույնն է, ինչպես այլ երկրներում, որոշ եվրոպական, որոնք անդադ գտնվում են խոշորացույցի խստագույն մոնիտորինգի ներքո։ Եվ անդրադառնալով վերջի հարցին տարընթերցումների վերաբերյալ, իսկ ներեկել է տարընթերցումների շատերը, օրինակ չեն առաջանում, նաև այն պարագայում, երբ որ մենք սկսում ենք անհասկանալի խառը արտահայտություններ անել, փորձելով ոչ թե հասկանալ բովանդակությունը, այլ փորձելով ինչ-որ սայտակում գտնել, այդ սայտակումից բռնելով տանել առաջ։ Որովհետև իմ համար շատ հստակ է, եթե մենք օգտագործելու ենք reciprocal կամ reciprocity ռեժիմը, այսինքն փոխադարձության ռեժիմը, փոխադարձության սկզբունքը պետք է կիրառվի երկու կողմերի նկատմամբ։ Եվ այդ փոխադարձությունն է
միջազգային իրավունքում միջպետական երկկողմ հարաբերությունների հենքը։ Բայց սկսենք երևի թե ամենակարևորից, պարոն Մամեջյան, եթե թույլ տաք, ով է վարչապետի տեխնացում։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, այն կետը, որ գրել է եւ ձեռագիրս չի հասկանում, հենց այդ հարցի պատասխանն է։ Զարմանալի է, պարոն Վարդանյան, ես վստահ եմ, որ դուք գիտեք, թե ով է վարչապետի տեխնացում, բայց ես չեմ զլանա եւս մեկ անգամ մեծ սիրով կասեմ, որ մեր վարչապետի տեխնացում Դավիթ Համբարձումյանն է, Մասիս խոշորացված համայնքի ժողովրդ նստածներից կեսդ ինտերվյու եք տվել դրա մասին, հիմա զարմանքները մի արեք։ Իմիջայլոց Դավիթ Համբարձումյանը, Տիկին Դավոյան, ղեկավարում է Մասիս խոշորացված համայնքը, որը եթե ես ճիշտ գիտեմ, ամենաշատ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին հյուրընկալած եւ կազմակերպած այդ գործընթացը համայնքն է կամ համայնքներից մեկն է։ Ես երկար կարող եմ խոսել